Սա իրականում ծրագիրն է, ես Նազարի Բաղդասարյանը բարև ձեզ։ Այս տաղավարից մենք փորձում ենք քննարկել բոլոր թեմաները, որոնք վերաբերում են ազգային ժողովի ընտրություններին։ Իսկապես ապրիլի 2-ին սպասվում են խիստ քաղաքականացված ընտրություններ։ Սա նշանակում է, որ բնակչության մեծ մասը ներգրավված է այս պրոցեսում։ Ընտրական նոր օրենսգիրքը և քաղաքական օրակարգը ստիպում են շատերին ներգրաված լինել և հանդես գալ թեկնածուների տեսքով։ Ինչ է կատարվում իրականում, հարցերի պատասխանը այսօր մեր ծրագրում մնացեք մեզ հետ։ Հարգելի հեռուստադիտողներ, այսօր տաղավարում կզրուցենք Ծառուկյան դաշինքից պատգամավորի թեկնածու Լևոն Վարադյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Վարադյան, ինչպես նշեցի, այս քաղաքական նոր խաղի կանոնները ստիպում են շատ մարդկանց հանդես գալ, ներգրավված լինել քաղաքական պրոցեսներում։ Բոլոր կուսակցությունները մեծ թվով թեկնածուներ առաջադրել են, և դուք էլ առաջադրված եք Ծառուկյան դաշինքով։ Քաղաքականության մեջ համեմատաբար նոր դեմք եք, նոր մարդ, ու ուզում եմ հասկանալ, թե ինչն է ձեզ ստիպել մտնել քաղաքականություն։ Շնորհակալություն հարցի համար։ Քաղաքականության մեջ քիչ համեմատաբար նոր մարդ չեմ, լրիվ նոր մարդ եմ, և ես փորձում եմ իմ գիտելիքներն և կառավարչական փորձը համադրել մեկ-մեկի հետ, և քանի որ մեր երկիրը անցում է կատարում կիսանախագահական երկրից պարլամենտական հանրապետության, իմ փորձն ու գիտելիքները իմ չափով ծառայեցնել իմ երկրին։ Իրականության մեջ շատ կարևոր հանգամանք է, որ նորանկախ պատմության մեջ թերևս սա այն եզակի ընտրություններից են, որ մեծ թվով երիտասարդներ ներգրաված կան ընտրական պրոցեսում, և լավ է, որ երիտասարդների փորձը և կարողությունները փորձում են գործակցել այս համակարգում։ Դատելով այն հանգամանքից, որ բոլոր կուսակցություններում կա մեծ թվով երիտասարդներ, ձեզ համար ու ընդհանրապես բոլոր երիտասարդների համար չէ ավելի պատասխանատու է ներկայանալ մեկ պետության շարքերում, որը խիստ նոր կառավարման համակարգի է անցնում, և կարծես թե այստեղ ամեն ինչ սկսվում է նորովի։ Այդ ձեր կենսափորձը, ունեցած աշխատանքային փորձը, ինչքանով նպաստավոր կլինի, ու ինչ եք պատրաստվում դուք բերել նոր քաղաքական օրակարգ։ Ուրեմն իմ աշխատանքային փորձը և իմ գիտելիքները փորձում եմ համադրել մեկ-մեկի հետ, և ուզում ենք ծառայեցնել իմ երկրին, նշեցի անցած հարցի շրջանակներում։ Եվ լավ է, որ դուք ինքներդ շեշտում եք, որ երիտասարդությունը ավելի ներգրաված է քաղաքական պրոցեսներում, քանի որ երկրի ընթացքը, զարգացումը կախված է քաղաքական պրոցեսներից մեծ հաշվով։ Եվ երիտասարդները, մենք բոլորս գիտենք, որ շարժիչ ուժ են, և նրանք ավելի պատասխանատու են մոտենում իրենց գործին, քանի որ դեռ անելիք ունեն, սպառված չեն, և ուզում են, որ ինչ-որ ճանապարհ հարթեն իրենց ապագա աշխատանքի և գործունեություն ծավալելու հետ։ Եվ այդ ամենը հաշվի առնելով, ավելի պատասխանատու ենք մենք մոտենալ, իմ կարծիքով, իմ սուբյեկտիվ կարծիքով, ավելի պատասխանատու և պարտաճանաչ ենք մոտենում մեր առած աշխատանքին։ Խիստ կարևոր է, որ խորհրդարանական պարլամենտական համակարգ ունեցող երկրում հենց պարլամենտում լինեն պրոֆեսիոնալներ։ Դուք ձեր մասնագիտությամբ սպորտի ոլորտից եք, նաև կառավարման ոլորտից։ Այս երկուսի համադրումը կարող է պետական ապարատում տալ բավականին հետաքրքիր լուծումներ, և խորհրդարանում գոնե օրենսդրական մակարդակով գրվեն այնպիսի օրենքներ, որոնք երկու ոլորտների համար էլ նպաստավոր կլինեն։ Կարևորելով այս հանգամանքը, դուք պատրաստվում եք օրենսդրական դաշտում խիստ արմատական փոփոխություններ կատարել այն երկու ոլորտներում, որը ես նշեցի։ Խիստ արմատական փոփոխություններ կատարելը ցույց կտա ժամանակ, այսինքն մենք ուսումնասիրել ենք օրենսդրական բոլոր ակտերը, հա, ենթաօրենսդրական ակտերը, և հասկանանք ինչ է տալիս այս պահին տվյալ ոլորտին։ Եթե դրա անհրաժեշտություն լինի, իհարկե փորձենք արմատապես ինչ-որ փոփոխություններ կատարել և հիմնավորել։ Ամենակարևորը, փոփոխությունը կատարելուց առաջ պետք է հիմնավորես, ինչի համար ես այդ փոփոխությունը անում, և քո աշխատանքը կար ժամանակահատվածում պետք է իր արդյունքները տա, եթե չտվեց, ուրեմն տեղ մի բան սխալ ես հաշվել։ Շատ կարևոր է, որ ձեր քաղաքական ուժի կողմից նշում է, որ որևէ փոփոխություն պետք է չլինի ինքնապատակ, և պետք է հետազոտված ու ուսումնասիրված լինի։ Ուզում եմ հասկանալ, թե քաղաքական ուժը, որը առաջարկել է 15 քայլ, և այդ 15 քայլով ուղղորդվել դեպի ավելի լավ Հայաստան, ինչքանով է հիմնավորված, նպատակաուղված և արդարացված, ինչպես դուք ձեր խոսքով նշեցիք։ Ուրեմն Ծառուկյան դաշինի կողմից առաջարկած 15 առաջնահերթությունները, դա այն առաջնահերթություններն են, որոնք առաջարկել է դաշինքի ղեկավարը,
Եվ Դաշնքի ղեկավարի առաջարկով մեծ պրոֆեսիոնալ շատ լավ թիմ է աշխատել, ու այդ թիմի առաջարկած 15 առաջնահերթություններ լրիվ հիմնավորված են։ Օրինակ վերեմ, գյուղատնտեսության մեջ մենք առաջարկում ենք 1 հեկտար հողի համար ջրի սակագինը իջեցնել 1000 դրամի։ Եվ ամենակարևորը գյուղվարկերը, որ այս պահին մեր համեստուսումնասիրություններով 15-20% են տրամադրվում, և գյուղացին հենց սկզբից արդեն դատապարտված է այդ վարկը իր ուսերին պահելու։ Այսինքն, եթե մենք գիտենք, ամբողջ աշխարհում բիզնես ծրագիրը բերում է 7-ից ամենաշատը 10% եկամտաբերություն ունի, այսինքն այդ մարդը արդեն 15-20% վարկ ունի, ինչի մասին է խոսքը, չհաշված բնակլիմայական պայմանները, երաշ, ցրտահարություն կամ ինչ-որ նման բան, ու այդ գյուղացին արդեն այդ տոկոսը կրում է իր ուսերին ծառայությունը։ Ցավոք, սրտի իրականությունը այնպես է, որ ոչ միայն Շիրակի մարզում, այլ նաև Հայաստանի Հանրապետության ողջ տարածքում այդ գյուղվարքերը խիստ սուր խնդիր են դարձել, և պետական մակարդակով գոնե վերջի տարիներին կարծես թե լուծում չի տրվում։ Այսօր գյուղացին հառել է դեմքը այս դեպքում ընդդիմությանը, որի շարքերից հանդես է գալիս Սարուկյան Դաշինքը։ Հնարավորություն դուք գտնում եք, որ մեր պետության սուղ բյուջեի միջոցներով որոշակի հարցերի լուծում կտրվի, ու ինչպես եք դուք պատկերացնում այդ հարցերի համակարգային փոփոխությունը։ Ասեմ, Ծառայության Դաշնքի 15 առաջնահերթություններ միմյանց փոխկապակցված ներդաշնակ համակարգ է իրանից ներկայացնում։ Եվ մենք այդ առաջնահերթությունների շրջանակում առաջարկում ենք աշխատավարձի թոշակների բարձրացում։ 25,000 դրամով մեկ, 80,000 դրամ պետք է լինի նվազագույն, չէ՞, աշխատավարձը իրատեսական է։ Իրատեսական է, և դա հիմնավորել և ապացուցել և հիմնավորել է մեր թիմը, տնտեսագիտական թիմը, ու որտեղից են առաջանում այդ գումարները, օրինակ բնապահպանական վճարների շեմը բարձրացնելուց, այս պահին, եթե չեմ սխալվում, 1 տոննա բնապահպանական աղբի համար գանձվում է 600 դրամ։ Այսինքն, եթե համադրենք իրար, այդ բնապահպանական մեր հանածոներից ստացված եկամուտը և տրված հարկը, այս դեպքում 600 դրամը խիստ անհամատեղելի և ինչ-որ միտեղ ծիծաղելի է։ Եվ հիմնավորումների մեջ շատ բազմաթիվ հիմնավորումներ կան, որոնք շատ իրատեսական են։ Տեսեք, խոսելով իրատեսականության մասին, ինձ մոտ միշտ հարց է առաջացել, բայց դուք մեկը տարբերակ նշեցիք բյուջեի համալրվան։ Դուք նշում եք, որ պետք է բարձրացվի ձեր քաղաքական ուժը, կենսաթոշակները, աշխատավարձը, մյուս կողմից նշում եք, որ փոքր ու միջին բիզնեսը պետք է արձակուրդ ստանա, հա, որոշակիորեն ազատվի հարկերից։ Արդյոք սա էլ չի խփի բյուջեի կատարողականին, թե այլ եկամուտներ ու միջոցներ կուղորդվեն, որպեսզի բյուջեն այդ դեֆիցիտը չունենա։ Ուրեմն տեսեք, եթե ասում ենք փոքր և միջին բիզնեսին ազատ են հարկերից, դա նշանակում է ապրանքաշրջանառության ծավալների մեծացում, սպառողական շուկայի մեծացման, այսինքն ստեղ ծնվում են պահանջարկ և բնականաբար արդեն առաջարկներ, դրա շրջանառությունից արդեն սպառողական շուկան մեծանում է, ինչ և բերում է տվյալ տարածքի կամ թեկուզ ամբողջ Հայաստանի լիարժեք փողի շրջանառության։ Այսինքն փոքր ու միջին բիզնեսով շարժիչ ուժ ստեղծել, որպեսի շրջանառությունը ավելանա և ավելորդ հոսքեր, ճիշտ եմ հասկանում։ Խոսելով տարբեր ոլորտներում ձեր առաջնահերթությունների մասին, ես նկատել եմ, որ 15 քայլերը հիմնականում շեշտադրված են այն խոցելի խնդիրների վրա, որը այսօր կարծես թե վերաբերում է մեզանից շատերին։ Մեծ անդրադարձ կա գազի սակագնի, էլեկտրաէներգիայի սակագնի ու հատկապես Շիրակի մարզի բնակչության համար, որը տարվա երևի 12 ամիսներից, չեմ վախենա ասել, 5-6 ամիսը ձմեր է մեզ մոտ, այդ խնդիրը ավելի սուր է դրված, այսինքն գիտեք, մարզում ծայրահեղ աղքատության մակարդակը բարձր է, գործազրկության մակարդակը ամենաբարձրն է ամբողջ Հայաստանի տարածքում, և դրանց զուգահեռ չկա որևէ դիֆերենցված մոտեցում, որ ասենք ինչ-որ մեղմ սակագներով լիներ։ Դուք առաջարկում եք նաև փոփոխություն այստեղ, ինչ է առաջարկում Դաշինքը, ինչպես կարելի է դա իրագործել։ Ուրեմն ասեմ, գազի և էլեկտրաէներգիայի սակագների իջեցումը շատ իրատեսական է, և իջեցումը կբերի գյուղատնտեսությունից, օրինակ բերեմ, քանի որ մենք խոսեցինք գյուղատնտեսությունից, այսինքն եթե գազի և էլեկտրաէներգիայի սակագների իջեցումը լինի, որը մենք հիմնավորված ասում ենք, որ կլինի, դա կբերի ջերմոցային տնտեսությունների
և վերամշակող ձեռնարկությունների ինքնարժեքի իջեցման, այսինքն յուր մտերքը մշակվում է վերամշակվող ձեռնարկություններում, արդեն ինքնարժեքը իջնում է։ Եվ ինչ կնպաստի, որ տվյալ գյուղմթերքի սակագինը էապես կնվազի և մրցունակ ապրանք կունենանք և ներքին և արտաքին շուկայի համար։ Այստեղ է, որ դուք ասում եք ձեր կետերը փող կապակցված են մեկ-մեկ ու կապակցված են ու շատ ներդաշնակ։ Տեսեք, խոսելով սակագներին նվազեցման մասին, ես և դուք հասկանում ենք, որ անգամ եթե այս հարցը իրատեսական չլինի, հիմնավորված չլինի, չնայած դուք նշում եք, որ տնտեսագետների մեծ խումբ է աշխատել, սովորական քաղաքացու համար խիստ հաճելի է այդ ամենը լսել։ Խիստ հաճելի է շոշափել, որ որևէ քաղաքական ուժ նման կետով ու նման համարձակությամբ առաջ է գալիս։ Չեք վախենում վաղը մի օր ձեր ընտրողներին հուսախապանել, որովհետև գիտեք, ընտրողները սուտ խոստումներ չեն սիրում Շիրակի մարզում, առավել ևս։ Շիրակի մարզում։ Ուրեմն հարցը շատ տեղին է, շնորհակալություն հարցի համար։ Մենք ներկայացնում ենք մի դաշինք, որի ղեկավարը պարոն Ծառուկյանն է։ Եվ պարոն Ծառուկյանը իր անցած ուղիով և կատարած գործերով է ապացուցել, որ իր խոսքը գործ է։ Եվ մենք համենայն դեպս մեր թիմը ոչ մի երկմտելու տեղ կամ երկնչելու տեղ չունենք, որովհետև լիովին վստահում ենք մեր դաշինքի առաջնորդին և մեր իր անցածովիով մենք համոզվել ենք, որ իր խոսքը գործ է։ Ամեն դեպքում տեսեք ինչ իրականություն կա։ Շիրակի մարզում ընտրողը միշտ վստահել է այն ուժին, որը կարծես թե փոփոխությունների պատրաստ է եղել։ Գիտեք, բոլորի համար էլ պարզ է, որ մեր մարզը բավականին ընդդիմադիր կեցվածք ունի։ Այս դեպքում էլ վստահելու են ընդդիմադիր ուժին։ Հնարավոր է, որ խոստումների մասին մոռանա ձեր քաղաքական ուժը և դառնալով իշխանություն ժողովրդի հոգսերը դնի մի կողմ։ Թիմը պատրաստ է, թիմը պատրաստ է այդպիսի փորձության։ Միանշանակ ոչ մի խոստում չի դրվելու կողքի։ Որովհետև էլի եմ շեշտում մեր առաջնորդի, դաշնքի առաջնորդի անցած ուղին համենայն դեպս փաստում են դա։ Եվ ես ասեմ, որ ընդդիմադիր մեր մարզը շեշտում ենք, որ ընդդիմադիր են, ես կասեի օբյեկտիվ են, ավելի շատ, քան ընդդիմադիր։ Այսինքն, եթե տվյալ համակարգը մեր ընտրողներին գոհացնում է, ապա մեր ընտրողները պետք է ընտրեն տվյալ համակարգը, բայց եթե ոչ, ուրեմն պետք է ունենալ այլ ընտրանք, պետք է վստահեն այն մարդուն, ով իր անցած ճանապարհով ապացուցել է, որ իր խոսքը գործ է։ Պարոն Վարադյան, մեկ հարց եւս։ Այս նոր ընտրական համակարգը ենթադրում է, որ բոլոր քաղաքական գործիչները ներգրաված են ու ներկայացնում են որևէ քաղաքական ուժի շահեր, անգամ եթե կուսակցական չեն, այդ քաղաքական ուժի գիծն են տանելու։ Շատ դեպքերում շատ քաղաքական գործիչների լսելի է դառնում, որ առանձին ձեռագիր ունեն։ Ինչու՞, որովհետև ընդդիմադիր դաշտի որոշ կուսակցություններ միավորվել են ոչ գաղափարական հենքի վրա, այլ այս պահի և համակարգի պահանջով, հա՞, տարբեր հայացքներ ունեցող մարդիկ կան և ելք դաշինքում, և Օսկանյան Ռաֆի Օհանյան դաշինքում, ու անգամ հանրապետականների հարկի տակ, որն իշխող կուսակցություն է, հավաքվել են այն մարդիկ, որոնք նախկինում տարբեր ձեռագրեր են ունեցել, ու այժմ էլ քարոզը տարվում է նույն ձեռագրով, այսինքն կուսակցական պատկանելիությունը դրվել է երկրորդ հարթակ։ Արդյոք ձեր դաշինքի ներկայացուցիչները միահամուռ են ու պատրաստ են մեկ մարտիկի պես կատարել այն ամենը, ինչ գալիս է կուսակցության վերևից, եթե կուսակցության, եթե դաշինքի կներեք, ղեկավարը այստեղ որոշում է ընտրել մեկ գիծ, ապա բոլորը պատրաստ են այդ գծով գնալ, որովհետև հասկանում եք, սա քաղաքական ընտրություններ են և այսօրվա ընտրողը պահանջելու է վաղը ոչ թե ձեզանից, ոչ թե մյուս թեկնածուից, այլ հստակ Ծառուկյան դաշինք քաղաքական ուժից։ Ես ձեզ ասեմ, մեր թիմը միահամուր թիմ ենք, բայց մեր թիմը միատար չի։ Եթե ինչ-որ հարց է լինում, մեր թիմը առաջնորդվում է կոլեկտիվիզմի գաղափարով։ Այսինքն, ինչ է նշանակում, մեր դեբատներով հարցը դրվում է կոլեկտիվ քննարկման, կոլեկտիվ առաջնահերթությունների, կոլեկտիվ առաջարկությունների և ընդունվում է կոլեկտիվ։ Ստեղ մենք խնդիր չենք դրել, որ ինչ-որ միատարություն լինի, որ մենք բոլորս միատար ձևով ասենք այո կամ ասենք ոչ կամ սա լավ է, սա վատ է։ Բայց այն ամենայնիվ այն գաղափարն ու խնդիրները, որոնք այսօր դրված են կուսակցության առաջ, որոնց կրողը դուք եք այսօր, պետք է լինի շարունակական։ Անպայման, եթե շարունակական չեղավ,
պահուլաձև զարգացում չեղավ, այսինքն մենք դատապարտված ենք էլի ժողովրդի ընդդիմադիր կեցվածքին, բայց մենք փառք ասու, մեր թիմը եւ մեր թիմի առաջնորդը խոսքի եւ գործի իմ շեշտած այդ փաստը կա, խոսքը գործ է, փառք ասու ոչ մի տեղ այդ ձև չի բան չի եղել, որ ասու եւ չարվի։ Ես մասնագիտության բերումով ուսումնասիրել եմ բոլոր քաղաքական ուժերի նախընտրական ծրագրերը, այս վերջերս նաև վերջին քաղաքական ուժի ծրագիրը, որը չկար ոչ մի տեղ, եւ ընդհանրություններ կան։ Իրականության մեջ բոլոր քաղաքական ուժերը ինչ-որ լավ բան ուզում են առաջարկել։ Այլ հարց է, թե որոշ հարցեր, որոշ կետեր ես աբսուրդի ժանրին եմ դասել եւ այսպես կարմիր օղակով գծել եմ։ Ուզում եմ հասկանալ, ձեր 15 կետի հետևում կա ավելի հսկա ծրագիր, չէ՞։ Դա առաջնային քայլերն են։ Այդ ծրագիրը համադրված է այս 15 քայլով, ու այդ 15 քայլը իրացնելուց հետո առաջ գալու են այլ խնդիրներ, որոնք առաջիկա 5 տարում ծառուկյան դաշինքը կփորձի իրականացնել։ Ուրեմն տեսեք, մեր 15 առաջնային հերթությունները վերաբերվում են այս տնտեսական անկման անկումը կասեցնելուն։ Այսինքն մենք տնտեսական անկումը պետք է կասեցնենք եւ հաջորդ ծրագրերով արդեն պետք է էվոլյուցիոն մասը ապահովենք, որ արդեն զարգանա համակարգը։ Այսինքն հիմա այդ դեմպինգը, հա, այսպես ասած, պետք է կանգնեցնել, որից հետո նոր ինչ-որ առաջընթաց կարող է լինել։ Այո, պետք է ձեր շեշտած դեմպինգը կասեցնել, որ պատկերացնում եք, ես երևի գաղտնիք բացած չեմ լինի, երկրի 90% բնակչությունը վարկերի տակ է։ Այսինքն այդ հարցը ինչ որ ձև պետք է լուծվի, պետք է լուծվի։ Մեր ծրագրերում առաջնահերթությունների մեջ կա, որ դա վարկերի հետ կապված մասով շատ լավ դրույթներ կան, որոնք էլի շեշտում եմ իրատեսական են, այդ անկումը տնտեսական կասեցնելուց հետո բնականաբար մեր մարդունակ թիմը պետք է առաջարկի նոր ծրագրեր, որ մեր էվոլյուցիոն մասը ապահովի տնտեսական մասով։ Ես առիթ ունեցել եմ ձեր դաշինքի զրուցել նաև այլ տեխնացուների հետ եւ առաջին անգամ չէ լսում եմ, որ այս ծրագրի հետևում կան լուրջ տնտեսական վերլուծություններ, անգամ մեկ հարցի շուրջ խոսվում են այնպես, որ առաջարկել են ավելի բարձր ցուցանիշ հենց կենսաթոշակների բարձրացման հարցում, այնուհետև մեկ երկու անգամ վերստուգելով հասկացել են, որ այս պայդրությամբ ձեր առաջարկած գումարը իրատեսական է։ Գիտեք, ես ինչ եմ ուզում հասկանալ, այս ծրագրերի իրագործումը բերելու է իսկապես որակական փոփոխության կյանքի առումով։ Եվ ուզում եմ հասկանալ, թե սովորական քաղաքացին, ով այսօր մեզ լսում է, ով վաղը միսօր ընտրող է եւ միգուցե ձայնը տալու է հենց ձեր դաշինքին, իր մաշկի վրա երբ կզգա այդ փոփոխությունները, որովհետեւ բոլորը խոսում են փոփոխությունների մասին, այնուհետեւ ընտրվում են, ասում են, հիմա չէ, 1 տարի հետո չէ, 2 տարի հետո չէ, 3 տարի հետո էլի քաղաքական ինչ-որ կուրսեր են փոխվում, 4 տարի հետո մոռացվում են, 5-րդ տարին էլի կրկին ընտրություններ ու ասում են, մենք գալիս ենք անելու փոփոխություններ։ Ես ընտրող եմ, համոզեք ինձ, որ իմ ձայնը տամ ծառուկյան դաշինքին, կզգամ ես իմ սեփական մաշկի վրա այդ փոփոխությունները։ Ուրեմն, եթե մեր սիրելի շիրակցիները իրենց 50+1 ձայնը տան, 50% պլյուս 1 ձայնը տան ծառուկյան դաշինքին, ես չեմ վախենում այդ տերմինից, որ ասեմ, շատ կարճ ժամանակահատվածում պետք է ամեն մարդ իր վրա զգա փոփոխությունը։ Այսինքն մեկ քաղաքական ուժը ձևավորի իշխանությունը եւ այդ դեպքում բոլոր լծակները կունենանք։ Իհարկե, արդեն որ բոլոր լծակները ունենան, արդեն 15 առաջնահերթությունները միանգամից ամբողջ ծավալով կիրականացվեն։ Եվ այդ ժամանակ էլի եմ կրկնում, չեմ վախենում այդ արտահայտությունից, շատ կարճ ժամանակահատվածում մեր շիրակցիները, մեր հայրենակիցները կզգան։ Պաստորին, ձեր ասածը գալիս է ապացուցելու, որ մենք այսօր ունենք խնդիրներ ոչ թե նրա համար, որ երկրում խիստ ճգնաժամային վիճակ է, այլ նաև ունենք խնդիրներ, որովհետև իշխող քաղաքական ուժը չունի բավարար քաղաքական կամք։ Այսինքն, եթե ձեր քաղաքական ուժը գալիս է իշխանության, անհատներից կախված այդ փոփոխությունները զգալի կլինեն։ Ճիշտ եմ հասկանում։ Ճիշտ է, այն մասով, որ ասենք փառք ասու, փառք ասում մեր քաղաքական ուժը ներկայացնում են հենց այն մարդիկ, որ պատրաստ են առավոտից իրիկուն օրնի բուն աշխատեն, իրենց աշխատանքով ապացուցեն մեր համակարգացիներին իրենց իրատեսական դրույթները։ Այժմ քննարկենք երկրորդ սցենարը։ Հասկանում եմ, որ որպես տեխնացու շատ ձեզ համար ցանկալի է, որ մեկ քաղաքական ուժով ձևավորվի իշխանությունը, բայց քննարկենք նաև երկրորդ տարբերակը։ Եթե չունեցաք բացարձակ մեծամասնություն, կկարողանաք լծակներ գործադրել, որպեսի իշխանական դաշտում ձեր առաջ քաշած քայլերը իրագործվեն։ Չգիտեմ, կոալիցիա կազմելով որևէ քաղաքական ուժի հետ այլ դեպքում, այսինքն ձեր առաջնայինությունը չի հրաժարվելու, չէ՞։
մեր առաջնահերթություններից չենք հրաժարվելու ոչ մի դեպքում։ Այսինքն, եթե մենք մեր թիմով համոզվել ենք, որ այս 15 կետ առաջնահերթ պետք է իրականացվի, ցանկացած մնով պատրաստ ենք դրան հասնելու։ Անպայման, անպայման, եթե որևէ քաղաքական ուժ արդեն կուզենա մեր հետ միանա և այս կյանքի կոչել, ինչ է եղել, թող միանան կյանքի կոչել, մեկ է մենք մեր գործանում ենք մեր երկրի, մեր ժողովրդի համար։ Այսինքն հանուն ժողովրդի շահի պատրաստ եք դուք իրագործել այն գաղափարները, այն բոլոր քաղաքական ուժերի հետ, որոնց օրակարգի հետ կհամընկնեն 15 կետերը։ Ոչ թե կհամընկնեն, այլ այն քաղաքական ուժերը, ովքեր պատրաստ են մեր թիմի հետ խաղիկանունները ընդունել, մենք պատրաստ ենք, իհարկե։ Եթե խոսքը գնում է ժողովրդի և պետության մասին, պատրաստ ենք, իհարկե։ Պարոն Վարդան, այս ընտրական համակարգը բնորոշվում է նրանով, որ տարածքային թեկնածուներ են և թվում է, թե այն կանոնները, որոնք այն մեծամասնական ընտրակարգով առանձին տարածքներ, հեղինակություններ, ծանոթ բարեկամներ պետք է չլինեն, ունենք ճիշտ հակառակը։ Այսօր ինչու է ընտրողը ընտրելու Ծառուկյան դաշինքից ձեզ։ Ինչով եք տարբեր դուք մյուս թեկնածուներից։ Գիտեք, այդ հարցը երևի պետք է հենց սոցհարցման պես ինչ-որ մի բան կազմակերպեք։ Մեր ծրագրերով, մեր աշխատանքով, իմ կատարած աշխատանքով մինչև հիմա, ինչ աշխատանք կատարել եմ, Փարքասու, նորմալ, պատշաճ, պարտավորված, պատասխանատու ձևով կատարել եմ։ Եվ այն ընտրազանգված, ով ինչ ճանաչում է, բնականաբար արդեն իմ արած աշխատանքը կգնահատի։ Այստեղ երկու խնդիր կա։ Եթե լավ է մարը, կգնահատի, եթե վատ է մարը, չի գնահատի։ Ես կարծում եմ, որ բոլոր նոր մարդիկ, ովքեր քաղաքականության մեջ են, ունի այս երևույթը և լավ կողմ, և վատ կողմ։ Վատ կողմը բնականաբար նա է, որ քաղաքականության մեջ նոր մարդ եք, բայց դրա ճիշտ հակառակը կա։ Մեր ընտրողը, ժողովուրդը, բնակչությունը հոգնել է բոլոր այն քաղաքական դեմքերին, ովքեր նախկինում ունեին բազմաթիվ սխալներ։ Եվ դուք ձեր փորձով ու այն բոլոր երիտասարդները, ովքեր այսօր փորձում են ստանձնել ղեկը իշխանության, ունեք հստակ ճանապարհ, որի միջոցով անցնելով դուք կարող եք դառնալ այն նոր էջը, հա, որով մարդիկ կուզենան մեկնարկ տալ։ Շատ հաճախ խոսվում է նրա մասին, որ երիտասարդներին ճանապարհ հարթելը պետք է, իսկ եթե երիտասարդը գիտակ է ու փորձառու է, կարծում եմ բոլոր լծակներն ունի իշխանության մեջ իրագործելու կարևոր ծրագրերը։ Եվ վերջում եզրափակելով մեր հաղորդումը, քանի որ հնարավորություն ունեք դիմելու նաև ձեր ընտրողներին, ինչ կհորդորեք, ինչպես առաջնորդվեն և ինչ անեն ապրիլի 2-ին։ Եթե թույլ տաք, ուղերձով դիմեմ մեր բնակիչներին, մեր համաշիրակցիներին, համաձայն եք։ Հարգելի ժողովուրդ, ապրիլի 2-ին մտնելով քվեախուց, մի պահ մենակ մնալով ձեր և ձեր խղճի հետ, իմացեք, որ երկիրը դարձել է խորհրդարանական հանրապետություն։ Ընտրություն կատարելով դուք ընտրում եք մեր երկրի իշխանությունը առաջիկա 5 տարիներին։ Եվ 5 տարիների ընթացքում դուք այլևս հնարավորություն չեք ունենալու ընտրության միջոցով փոխելու իշխանությունը։ Եթե անցած տարիներին իշխանությունը կատարել է իր վրա դրած պարտականությունն, ապրել է ժողովրդի դարդուցավով, ուրեմն ընտրեք տվյալ իշխանությանը, իսկ եթե ոչ, պետք է համակարգը փոխենք։ Ծառուկյան դաշինքի ծրագրի 15 առաջնահերթությունները կատարվեն ընտրություններում ժողովրդի վստահության քվեն ստանալուց հետո, շատ կար ժամանակահատվածում, քանզի դրանք իրատեսական են հիմնավորված, իսկ մեր թիմն ունի այդ ամեն իրականացնելու կամք։ Սիրելի ժողովուրդ, ձեզ կոչ եմ անում ընտրել մեր դաշինքին, և շատ կար ժամանակահատվածում մենք ունենանք ժողովրդավար, սոցիալական, բարձր կենսամակարդակով բարգավաճ հայրենիք։ Վստահ եմ, որ այն բոլոր խոսքերը, որոնք հնչեցին այսօր տաղավարում, իրագործելի կլինեն, իսկ մեր ընտրողը իսկապես ընտրելու հնարավորությունն ունի ու ապրիլի 2-ին ճիշտ ընտրություն կկատարի։ Ես ձեզ հաջողություն եմ մաղթում, հուսամարիտ կունենանք հանդիպելու կրկին։ Շնորհակալություն։ Եվ ես մեկ անգամ հիշեցնեմ հարգելի հեռուստադիտողներ, որ զրուցում ենք Ծառուկյան դաշինքից պատգամավորի թեկնածու Լևոն Վարադյանի հետ։ Սա իրականում ծրագիրն է, կհանդիպենք